Մարիչ հասկանալ դուք ասում եք, որ մինչև ընտրությունները հայեցակարգը պատրաստ լինի։ Հայեցակարգը տեքստը։ Այս պահին ինչ ձևաչափով են քննարկումները, խորհրդով է տեքստի շուրջ աշխատանքը նախարարությունը։ Ես ասել եմ եւ ասել եմ նույն բանը, կկրկնվեմ որերորդ անգամ, այս պահին մենք աշխատում ենք տեքստի վրա։ Տիկին նախարար, ինչ է նշանակում, որ սահմանադրությունը պետք է ունենա տարածաշրջանային նշանակություն, ինչպես վարչապետն է նշել։ Սա ինչպես է արտացոլվելու նոր սահմանադրության մեջ տարածաշրջանային նշանակությունը։ Մինչև տեքստը չլինի, մեկնաբանություն դեռ չեղած տեքստի վերաբերյալ, ինչպես նախկինում եմ ասել, որ չեմ կարող անել, այնպես էլ այս պահին եմ ասում, որ չեմ կարող անել եւ հետեւաբար ձեր բոլոր հարցերը աստիճանները նոր են բարձրանում, խնդրում եմ, բայց եւ սակայն այնուամենայնիվ շնորհակալություն։ Հիմա ձեր հարցերը նորից նույն բանին են միտված, ինչ փուլում է գտնվում։ Ես հարցնում եմ տարածաշրջանային նշանակության մասին հայտարարությունը ո՞նց է արտացոլվում։ Դուք պիտի տեքստը գրեք, ինչպես պետք է գրեք, որ համապատասխանի տարածաշրջանային նշանակությանը։ Նույն կամ նույն լեզվով չենք խոսում, կամ դուք ասում եք ինչպես պետք է արտացոլվի դա տեքստում, քան դեռ տեքստը չկա, ես ինչպես պատասխանում։ Դուք եք քննարկում եք տեքստը, ինչպես պիտի բան ենք քննարկել իհարկե, բայց ես քանիցս նշել եմ, որ ես տեքստի վերաբերյալ չեմ ասելու որևէ բան, մինչ այն պահը, երբ դեռ տեքստը հրապարակված չէ, որպեսզի հետո խնդիրների առաջ չկանգնեն։ Բա ինչպես էր վարչապետը հավաստիացնում, որ մարդիկ պետք է զգան, դառնա դա իրենց սահմանադրությունը, ամեն ինչը այսպես մարդկանց համար բան լինի, դե մի քանի երևի պետք է սկսել ներկայացնել մարդկանց ինչ է մարդկանց իհարկե պետք է ներկայացնել, երբ որ պատրաստ լինենք ներկայացնել դա մարդկանց, այսինքն պրոդուկտը հրամցնելուց առաջ պետք է այդ պրոդուկտը պատրաստ լինի, որ նոր հրամցնես հանրության դատին եւ ի վերջո եկեք մի բան մեկնիշտ հիշենք, որ սահմանադրությունը ընդունելու է ժողովուրդը կամ չի ընդունելու ժողովուրդը։ Այսինքն հիմա այս փուլում, երբ որ դեռ տեքստը մշակված չէ եւ ընդհանրապես եղել են հայտարարություններ, որ մենք աշխատում ենք արդեն նոր սահմանադրության տեքստի վրա, չեմ հասկանում ուղղակի այս հարցադրումների իմաստը։ Հանելով կհամապատասխանեցնեք տարածաշրջանային Ես չեմ պատասխանելու ձեր այդ հարցերին, որովհետեւ այս պահին որոշակի չէ որևէ բան կապված տեքստի, այսինքն սահմանադրության նոր բովանդակության հետ։ Ես կարող եմ ասել ուղղությունները, որոնք որ պետք է լինեն, դրանք իշխանության թևերի տարանջատման սկզբունքի համատեքստում, իշխանության տարբեր թևերի լիազորությունների վերանայմանն են միտված օրինակ։ Օրինակ վարչապետի լիազորությունները ինչպես են վերանայվելու։ Ինչպես են վերանայվել։ Հարգելի լրագրող։ Հարցնում եմ դուք ներկայացնեք։ Ինչպես են դուք եք տեքստը գրում տիկին նախարար, որ Գուցե այդ հատվածին չենք հասել կամ դեռ չենք։ Որ հատվածին եք հասել։ Չեմ, ժողովուրդ, չի կարելի այսքան անկեղծ արդեն ծիծաղելի էլ չէ։ Չի կարելի ձեզ հարց տալ կներեք։ Իհարկե հարց տալ կարելի է միշտ, բայց նույն հարցը ներողություն, նույն հարցը։ Եվ այո, եթե ես չեմ պատասխանում որևէ հարցի, եթե դուք այդ հարցը տաք 10-րդ կամ 20-րդ անգամ, ես չեմ պատասխանելու նույն հարցին։ Չեք պատասխանում հարցին։ Արդեն չեմ պատասխանել քանիցս։ Քանիցս արդեն չեմ պատասխանում, որտեղ ինչ-որ բաներ եք թաքցնում։ Հարգելի հայրենակիցներ, դեռ տեքստը պատրաստ չէ։ Որ փուլում է, ինչ եք ասում, որ փուլում է։ իսկ հիմնական ուղղությունը Հայերեն եմ ասում, չէ։ Կներեք, արդեն ես չեմ կարող։ Հայերենանքը տեղի չի։ Հայերեն, բայց ձեր հարցերը որքանով են տեղին, երբ ես քանիցս ասում եմ։ Այո, նախարարություն այդ տեքստից, որտեղ Եթե այդ տպավորությունն է, խնդիր չկա։ Տարածաշրջանային նշանակությունը ո՞նց է արտացոլվելու։ Հարգելի լրագրողներ, սիրելի լրագրողներ եւ հարգելի հայրենակիցներ, սահմանադրության նոր սահմանադրության տեքստը պատրաստ լինելուն պես այն հրապարակվելու է, շրջանառվելու է, դրվելու է հանրային քննարկման։ Այս պահի դրությամբ դեռ պատրաստի պրոդուկտ չունենք, որպեսզի ես բացատրեմ, թե ինչի մասին է խոսքը։ Երբ կլինի պատրաստի պրոդուկտը, միանշանակ բազմաթիվ մասին, որ հայտարարություն է արել։ Տիկին Գալյան, դուք Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարն եք, ճիշտ է։ Դուք ո՞նց եք պատրաստվում գրել տարածաշրջանադրություն, որը տարածաշրջանի շահերը կներառի։ Այսինքն դուք մաքսիմում կարող եք գրել սահմանադրություն, որ ներառի Հայաստանի Հանրապետության շահերը։ Ուզում ենք հասկանանք տարածաշրջանային, որ ասում եք, ինչ է դա նշանակում։
տարածաշրջանային սահմանադրություն։ Նշանակության, ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում։ Խաղաղությունը եւ խաղաղության պայմանագիրը եւ խաղաղության միտված հարաբերությունները չվտանգող սահմանադրության մասին է խոսքը։ Եթե դա մեկ ումից տարածքային մենք մեր սահմանների տերն ենք եւ այդ սահմաններն արտացոլված են համապատասխան քաղաքացիների։ Նախարար, այսինքն այնպես պետք է աշխատեք, որ սահմանադրությունը չվտանգի խաղաղության համաձայնագիրը։ Մենք մեր վարքագիծը եւ գործելավոճը ցանկացած դեպքում պետք է կառուցենք այնպես, որպեսզի մեր երկրում հաստատվի խաղաղությունը եւ զարգանա անվտանգային միջավայրը, ինչի մասին է խոսքը։ Իսկ մեր գործող սահմանադրությունը ինչով է հիմա դրան խանգարում Տիկին Գալյան։ Մեր գործող սահմանադրությունը չեմ կարծում, որ որևէ բանով դրան խանգարում է։ Այդ մասին ասել են ով կպատասխանի, ես արդեն չգիտեմ ինչու ենք փոխում։ Հիմա ինչով է Տեսեք, եթե չի խանգարում ամեն ուղղակի ես մյուս անգամների համար երևի ձայնագրեմ իմ պատասխան, որ հաջորդ անգամների համար ուղղակի միացնեմ, որովհետև արդեն այսպես անհնար է։ Եկեք հիշենք, երբ ենք սկսել սահմանադրության վրա աշխատել։ Երբ ենք խոսել սահմանադրության իհարկե ոչ, եւ դուք չեք կատարել ձեր տնային աշխատանքը եւ չեք թերթել մի ընդհատեք ինձ սիրելի լրագրող։ Մի ընդհատեք ինձ։ Դե դուք դիտարկում եք անում, որին պետք է դուք խոսեք։ Չէ, ես չեմ խոսում, ես ուղղակի Դուք խոսում եք, խոսեք։ Դուք ասելիք չունեք, դուք ասելիք չունեք։ Դուք ասեք։ Չէ, ինձ լրագրողները մեր սիրելի ուզում են, որ ես 100-րդ անգամ պատասխանեմ իրենց 100-րդ նույն հարցը։ Եթե պետք լինի հանրությանը հուզող հարցերին, Պաշտոնյան պետք է 1000-րդ անգամ պատասխանի Տիկին Գալյան։ Եվ թափանցիկ ենք եւ ամեն ինչ կոմունիկացնում ենք եւ նույն սահմանադրության հետ կապված, երբ որ աշխատանքները հասցնենք ինչ որ փուլի, այն փուլին, որից հետո կարող ենք կոմունիկացնել կատարված աշխատանքը հանրության հետ, մենք դա իհարկե կանենք, որովհետեւ նորից եմ կրկնում, տերը սահմանադրության միակ տերը դա ժողովուրդն է եւ ժողովուրդն է ընտրելու ունենալ X սահմանադրություն թե չունենալ։ Իսկ սահմանադրության հետ կապված աշխատանքները նորից կրկնում եմ եւ հիշեցնում եմ բոլորին, այդ թվում նաեւ ձեզ, որ սկսվել է շատ ավելի վաղ հեղափոխությունից հետո, կարող եք պատմության էջերը թերթել։ Տեսեք, գիտեք, մեր կյանքը կարծում եմ, որ դուք էլ կհավաստեք, որ ստատիկ չէ եւ դինամիկ է եւ անընդհատ փոփոխություններ են լինում, այդ թվում այդ փոփոխությունները երբեմն կրում են աշխարհաքաղաքական բնույթ եւ շատ իրավիճակներ մենք չենք կարող կանխատեսել, երբ մենք գտնվում ենք անցյալում։ Դրա համար մենք պետք է որոշակի դեպքերում հարմարվենք նոր իրականություններին, բայց սահմանադրությունը փոխելու միտքը եղել է նախկինում, սահմանադրության նոր հայեցակարգի հետ կապված աշխատանքները սկսվել են 2019 թվականից չեմ սխալվում, ուզում եմ ասել, եթե չեմ սխալվում, չէ, վստահաբար 2019 թվականին արդեն հայեցակարգային մոտեցումների մշակված էին, եւ մեր խնդիրն է ունենալ այնպիսի սահմանադրություն, որը ժողովրդի կողմից ընդունված կլինի, այսինքն ժողովուրդը հանրակրվեին կմասնակցի եւ կընտրի ունենալ սահմանադրություն նոր, թե չունենալ։ Սա է։ Ներեք, շատ ճիշտ նկատեցիք սահմանադրության փոփոխությունները, բայց Նիկոլ Փաշինյանը 1 տարի առաջ ասաց, որ մեզ պետք է նոր սահմանադրություն։ Հիմա սահմանադրության փոփոխությունների եւ նոր սահմանադրության միջև էական տարբերությունն այն է, որ նոր սահմանադրության պարագայում կարող է փոխվել ոչ թե ծավալի առումով մեծաքանակ ինչ որ նորմերի խումբ, այլ բովանդակային առումով կոնկրետ բան կարող է փոխվել։ Օրինակ, եթե մենք շատ ենք փոխում լիազորությունների շրջանակը, օրինակ այդ հավասարակշռումների եւ զսպումների մեխանիզմի համատեքստում, մենք կարող ենք ընտրել գնալ նոր սահմանադրություն ունենալու ճանապարհով եւ կարող ենք ընտրել ունենալ փոփոխություններ լայն ծավալով, որը որ իրականացվեց անցած անգամ, բայց փաստացի մենք ունեցանք նոր սահմանադրություն եւ այս հարցի հետ կապված Վենետիկի հանձնաժողովն էլ դիրքորոշում ունի, թե որ դեպքում է նպատակահարմար փոփոխել սահմանադրությունը եւ որ դեպքում է նպատակահարմար ընդունել նոր սահմանադրություն։ Իսկ անփոփոխելի դրույթները կարող են անփոփոխելի դրույթների բովանդակությունը դրա մասն եմ բազմիցս խոսել, ըստ էության անփոփոխելի դրույթների իմաստը փոփոխման ենթակա չի։ Այսինքն դրանք նոր սահմանադրության Իմաստային առումով անփոփոխելի դրույթները չպետք է փոփոխության ենթարկվեն։ Իսկ նախաբանի փոփոխություն
դեռ քննարկման փուլում է։ Քննարկում եք նախաբանը փոխել թե ոչ։ Մենք քննարկում ենք ամբողջությամբ նոր սահմանադրություն գրելու հարցը եւ մշակում ենք տեքստ, իհարկե բոլոր հարցերի հետ կապված պետք է ունենան քննարկումներ հասկանալու համար թե ինչն ենք փոխում, այլակերպ չենք փոխի որևէ բան։ Եվ դուք ասացիք, բայց կիսատ մնաց, ի վերջո ինչով է գործողը խանգարում տարածաշրջանային նշանակությունը, այն որ գործողը մեր ընկալմամբ եւ մեր պետական մարմինների մեկնաբանությամբ, այդ թվում սահմանադրական դատարանի մեկնաբանությամբ չի կարող խանգարել խաղաղության գործընթացին, դա փաստ է, այսինքն մեր դիրքորոշումը նաև միջազգային հարաբերություններում դա է։ Եվ մեր շեշտադրումը եւս դա է, բայց դուք ասացիք, որ ընկալմամբ է դուք եք անընդհատ մեջբերում այլ պետությունների կողմից արված արտահայտությունները, որը խաղաղության հաստատմանը նպաստի։ Եթե չի խախտում այդ դեպքում ինչու եք փոխում։ Տեսեք, միայն սահմանադրությունը չէ խնդիրը։ Ես կարծում եմ, որ կասկածից վեր է եւ խնդրային չէ իմ այն դիրքորոշումը, որ մենք բոլորս, մենք մեր վարքագիծը պետք է կառուցենք այնպես, որ չվտանգվի խաղաղության գործընթացը։ Այսինքն խնդիրը մենակ սահմանադրությանը չի վերաբերում, խնդիրը բոլոր օրենքներին է վերաբերում եւ իրավական ակտերին եւ նաեւ մեր գործելավոճին որպես քաղաքացիներ եւ նաեւ որպես կառավարություն։ Ամեն ինչին վերաբերում է իմ ասվածը։ Այսինքն ցանկացած պարագայում մենք այն երկիրն ենք եւ այն կառավարությունն ենք, որը միտված է խաղաղության վերջնական հաստատմանը։ Եվ մենք ամեն ինչ անում ենք մեր արտաքին քաղաքականության համատեքստում, որպեսզի ի վերջո այդ խաղաղությունը հաստատվի եւ մեր քաղաքացիներն ապրեն անվտանգային եւ կայուն միջավայրում։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։